նման մրցաշարեր հնարավորություն են տալիս, հատկապես որ մեր երիտասարդ խոստումնալից շախմատիստները փորձ կուտակեն, որտեվ այդ փորձի պակասնա, հատկապես COVID-ի ժամանակաշրջանում, երբ որ ավելի շատ առցանց է շփումը շախմատի հետ տեղի ունենում, սա այն եզակի հնարավորությունն է, որ նրանք նաև խաղատակտակի առջև իրենց մրցակիցների հետ ըստեյության մրցակցեն։ Շախմատի բնագավառում ավանդաբար հայերը, Հայաստանը եղել է առաջատար շախմատային երկիր և շարունակում է մնալ այդպիսին, բայց այնուհանդերձ այստեղ ևս, ինչպես մնացած բնակավարներում, այս սերնդափոխության կարծես թե ժամանակահատվածն է, և այս առումովը չափազանց կարևոր, որ աստիճանաբար մենք երիտասարդ տաղանդներ կարողանանք ստեղծել, հաջորդ Արոնյաններ, հաջորդ այնպիսի երիտասարդ խոստումնալից շախմատիստներ, որոնք կարողանան ապագայում համալրել նաև Հայաստանի հավաքականի շախմատային հավաքականը և նաև բարձր պահել մեր երկրի պատիվը։